Բիզնեսը ոչ թե շահույթի, այլ պարտքերի ճիշտ կառավարման մասին է, որպեսզի երբեք չառաջանա անվճարունակության խնդիր։ Ինչ է անվճարունակությունը? Դա մի իրավիճակ է, որտեղ կազմակերպությունը չունի բավարար դրամական միջոցներ։ Առաջինը՝ հոգալու ընթացիկ ծախսերը, և երկրորդ՝ դեր դնելու բիզնեսի աճի և զարգացման համար անհրաժեշտ պրոյեկտներում։ Եվ եթե մենք հիմա կարևորում ենք դրամական միջոցները բիզնեսում, այդ դեպքում ինչու է խոսվում շահույթի մասին, եթե շահույթը այդքան կարևոր տերմին չէ։ Իրականում շահույթը բիզնեսի ամենակարևոր ցուցանիշներից մեկն է, որովհետև շահույթն է, որ բնութագրում է, թե բիզնեսը իր ծրագրերը որքանով արդյունավետ է իրականացնել և կարողացել է արդյոք իր գործունեության ընթացքում գեներացնել հավելյալ արդյունք։ Առաջին հայացքից թվում է, որ եթե մենք արդեն իսկ ապահովել ենք շահույթ, այսինքն մեր պրոցեսները կազմակերպել ենք այնպես, որ ունենք հավելյալ ստեղծված արդյունքը, պետք է որ երբևէ անվճարունակության խնդիր չունենայինք։ Բայց պրակտիկան ցույց է տալիս, որ շահույթը միշտ չէ, որ վերածվում է անհրաժեշտ դրամական միջոցների։ Ինչու՞, որովհետև այստեղ արդեն երկու կատեգորիաներ կան, որոնք որ այս օրինաչափությունը խախտում են։ Դրանք դեբիտրական և կրեդիտրական պարտքերն են։ Կրեդիտրական պարտքերը դրանք մեր պարտավորություններն են մյուսների նկատմամբ, և պատկերացնել բիզնեսը առանց դրանց գրեթե անհնար է։ Կրեդիտրական պարտքերը, անկախ այն հանգամանքից, որ մենք ենք պարտք ուրիշներին, դրական ազդեցություն ունեն բիզնեսի վրա։ Առաջինը, դրանք հանդիսանում են էժան ֆինանսավորման աղբյուրներ, և երկրորդ, հնարավորություն են տալիս ավելի քիչ դրամական միջոցներով կամ ավելի քիչ ռեսուրսներով սկսել ավելի մեծ մասշտաբի բիզնես պրոցեսներ։ Իսկ դեբիտրական պարտքերը բնականաբար մյուսների պարտավորություններն են մեր բիզնեսի նկատմամբ, և դեբիտրական պարտքերի ազդեցությունը բիզնեսի նկատմամբ ևս դրական է, օրինակ տարաժամկետ վճարման հնարավորությունը կնորտեին հնարավորություն է տալիս մեծացնել վաճառքները, բնականաբար մեծացնել նաև շահույթը։ Եվ դեբիտրական պարտքերի ազդեցությունը դրական է այնքան ժամանակ, քանի դեռ դրանք վերահսկելի են կազմակերպության կողմից։ Այժմ, երբ ծանոթ ենք այս երկու ցուցանիշներին, կարող ենք արդեն խոսել, թե ինչ պատճառներով են առաջանում անվճարունակության խնդիրը այս երկու ցուցանիշների ազդեցությամբ։ Անվճարունակության խնդիրը առաջանում է երկու պարագայում։ Առաջինը՝ դեբիտրական պարտքերի հետ կապված, խնդիրը առաջանում է, երբ նրանք դուրս են գալիս բիզնեսի վերահսկողությունից, և առաջանում է անհավակագրելիության խնդիր։ Անհավակագրելիության խնդիրը իր հերթին բերում է դրամական միջոցների դիֆիցիտը, ինչը հանգեցնում է անվճարունակության։ Այժմ եկեք հասկանանք, թե ինչ կապ կա անվճարունակության և կրեդիտրական պարտքերի միջև։ Եկեք վերցնենք պարզ օրինակ. կազմակերպությունը ձեռք է բերել ապրանքներ հետագայում վճարելու պայմանով և վարձել է որոշակի աշխատակիցներ։ Եվ այս գործողությունները չեն ապահովել նախապես պլանավորված արդյունքը, այլ է չի ստեղծվել հավելյալ արդյունք։ Բնականաբար, կազմակերպությունը կանգնած է պարտքերի առաջ և ունի անվճարունակության խնդիր այս իրավիճակում ևս։ Այս իրավիճակներից խուսափելու ելքը միշտ ճիշտ ժամանակին ճիշտ ինֆորմացիա ունենալն է ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Այս տեղեկատվությունը ձեզ կարող է տրամադրել օրինակ հաշվապահը Excel ֆորմատով կամ այլ կրիչներով, և դուք որոշակի ժամանակահատվածի համար կարողանաք իրականացնել վերլուծություն և նաև ապագայում կանխատեսելով կայացնել ճիշտ որոշումներ։ Կամ երկրորդ տարբերակը՝ քո ձեռքի տակ ունենալ այնպիսի ծրագիր, որը ռեալ ժամանակահատվածում քեզ հնարավորություն կտա ցանկացած տեղեկություն ստանալ և ապագայի համար կայացնել որակյալ ու ճիշտ որոշումներ։ Օրինակ, Հայաստանում ստեղծված և Հայաստանում գործող նման ծրագիր է համարվում մեկում համակարգ։ Եվ քանի որ բիզնեսը հանդիսանում է անընդհատ շարժվող օրգանիզմ, որակյալ տեղեկատվությունը միակ երաշխիքն է, որ դու ինքդ քո բիզնեսի պրոցեսներից հետ չես ընկնի։